Հայ հորիզոն ցեզի հետ է այսօր հայ բարեգործական ընդհանուր միության Ժիրար եւ Էլիզ Դերվիշյան սրահեններս, ուր հավաքված է հոտ սպազմությունը ամեն ուրբաթ կհավաքվին եւ դեղի գունենա ջաշի սպասարկություն, հadouk հայդակիր եւ այլն, սակայն այս մասին մեզի հետ է հայ բարեգործական ընդհանուր միության վարչության ներկայացուցիչ Շահե Թանաշյանը, բարև Շահե։ Բարև։ Ուրեմն Շահե, գտեսնեմ, որ շատ ջոխ ընտանեկան մթնոլորտ մը գդիրե հոս, կրնակ մեզի բացատրություն տալ, թե ինչ է նպատակը այս հավաքներուն։ Բարձրապես ագումբի օրն է, մենք կգոչենք միության օր, ուրեմն ուրբաթ օրը ընդհանրապես այդ օրն է, ուր սկաուտներուն ընտանիքները, ծնողները, մեր ագումբի անդամները կհավաքվին ագումբեններս ջոխ մթնոլորտի մեջ եւ աս վերջին մի քանի շաբաթներուն նաեւ մեզի կմիանան մեծ թիվով սուրիահայեր, որ նորաբես հասած են Մոնտրեալ եւ ուրեմն մեր ագումբեններս կան եւ ամեն ուրբաթ դարբեր թեմայով երեգոմը դեղի կունենա։ Այսօր երրորդ շաբաթն է, որ աս միության օրը սկսած է արդեն։ Շատ լավ, իսկ ընդհանրապես ինչպես է ժողովրդին վերաբերմունքը այս հավաքներուն։ Ինչպես կտեսնաք, ժողովուրդը շատ ուրախ է, ընտանիքներն ընդհանրապես իրենց զավակները սուրիահայերու եւ լիբանանահայերու համար կվերադառնան իրենց ավանդական ասենք օրերուն այդ երկիրներում մեջ, ուր մենք ագումբներու մեջ կմեծնայինք, ուրեմն այդ է նպատակը եւ լա երեխաները, լա ընտանիքները հաջելի ժամանակ կանցնեն միասնապար կովի չերմ մթնոլորտի մեջ։ Իսկ ով գնե գազագերբությունը այս հավաքներուն, ջաշի սպասարկությունը եւ այլն։ Այո։ Ուրեմն նախաձեռնությունը հայկական բարեգործական ընդհանուր միության է եւ ամեն շաբաթ գարկով մեր հանձնախումբերը, լա ընկերային հանձնախումբը, սկաուտական հանձնախումբը, մշակութային հանձնախումբը իրենց գարկին, իրենց վրա գարնեն պատրաստել եւ սպասարկել դարբեր տեսակի ջաշեր։ Շատ լավ Շահե, շատ շնորհակալ ենք այս տեղեկություններուն համար։ Բարիքարուս մաղթեցեզի ամենքնոք։ Ուրախ ենք, որ ամենքիրս մեզ թիվով կրծակ մեզի միանալ այս քիշեր։ Նախ թույլ տվեք ողջունել բոլոր ներկաներին եւ շատ ուրախ եմ, որ ես երկրորդ անգամ գտնվում եմ այս սրահում եւ հանդիպում ունեմ կանադահայ համայնքի հետ։ Առաջին անգամ ես հանդիպեցի ձեզ հետ 2012 թվականին, այստեղ կան մարդիկ, որոնք երևի թե կհիշեն, եւ այսօր նորից գեղեցիկ մի առիթ է, Չարենցի մեր մեծ հանճարի ծննդյան օրն է, 118-րդ տարին է ծննդյան, եւ ես բախտ եմ ունեցել այսօր հանդես գալու այս գեղեցիկ լսարանի առջև։ Ուրեմն Շահե մեզի գրնակ ասել, թե այսօր հայդակրին վրա ինչ բադահեցավ, դեսանք, որ անագնգալ մգար, այդ մասին գրնակ ավելի խոսիլ։ Այո, ուրեմն աս երեգո անագնգալ հյուրմ ունեինք Հայաստանեն, դիգին Լիլիթ Հակոբյանը, Եղիշե Չարենցի դուն թանկարանի դնորենուհին, որ աս օրերուն Մոնտրեալ կգտնվի, եւ դիգին Լիլիթն նաեւ ներկաներուն համար անագնգալ ուներ, ուրեմն բարգևեց դոկտոր Մգրդիշ Դարակչյանին Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության կողմէ դրված ուրեմն Գրիգոր Նարեգացի հուշամեդալը։ Դրա համար հրամանի մեջ գրված է Սիրիահայ քանդակագործ Մկրտիչ Դարակչյանին պարգևատրել Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության պատվոգրով եւ շնորհել Գրիգոր Նարեկացի հուշամեդալ, որի համար Եվ հատկապես դիգին Լիլիթը աս երեգո այդ մեդալը հանձնեց դոկտոր Դարակչյանին։ Շատ լավ, շատ շնորհակալ ենք այս երեգույթին համար, ցեզի հաջողություն կմաղթենք եւ նորանոր ծրագիրներ։ Շնորհակալ եմ։ Մնացեք մեզի հետ, տեսնենք թե այսօր ինչ կա հայդակրին վրա։ Չորեքշաբթի 18 մարտին Մոնտրեալի Մկիլ համալսարանի մեջ
500 ներկաներ եկած էին լսելու 3 ականավոր անձնավորություններ եւ մարդկային իրավանց ռահվիրաններ դոկտոր Պայամ Ախավան, դոկտոր Հանրի Տերյո եւ դոկտոր Ֆրանկ Չոկ։ Գլոր սեղամը, որ գազմագերբված էր Կանադայի հայոց ցեղասպանության 100-ամյակի հանձնախումբին, Մկիլի հայ ուսանողներու միության, Կոնկորդիայի հայ ուսանողներու միության, Մոնտրեալի համալսարանի հայ ուսանողներու միության եւ Հոյտա Արմենգարո ուսանողական միության կողմէ։ Օրվա զրուցավարներ Կանադայի հայոց ցեղասպանության 100-ամյակի երդասարտական հանձնախումբի ադենաբեդ Քևորգ Կազանջյան։ Ան իր բացման խոսքեն յետք հրավիրեց առաջին հյուրը Թեդ Բագլերը, որ ողջագիզում են վերաբրած հրյամն է։ I survived a ghetto, 5 concentration camps and the death march. Let me start with a quotation. It says, I have issued a command. I have anybody who utters but one word of criticism will be executed by the firing squad. Our war aim does not consist of reaching certain lines, but in the physical destruction of enemy. Ան շեշտը դրավ հույսի վրա եւ նշեց, որ համագետրոնացման ճամփարի մեջ կարծացած է Ֆրանց Ուերֆելի Մուսադաղի 40 օրերը քիրքը եւ հուսացած է հայրուն նման վերաբրիլ։ Երկրորդ հյուրներ Ռուանդական ցեղասպանութեն են վերաբրած Լեոնտին Ումումբեի, ան իր ընտանիքեն միակն է, որ վերաբրած էր։ And yes, I witnessed the Rwandan genocide. Today, Armenians are remembering 100 years. Rwanda is remembering 20 years and soon 21 years. When genocide began, Աբա դոկտոր Տերյո անդրադարձավ հայոց ցեղասպանության փոխհատուցման հարցին։ Ան բացատրեց, որ փոխհատուցումները կրնան տրամական եւ հողային բնույթի ըլլալ եւ կրնան վերապերիլ անհանդական կամ հավաքական պահանջներու, ինչպես նաեւ Հայաստանի Հանրապետության պահանջներուն։ Where they may reach a culmination in 122 years or 75 years or some other odd number. And if we load too much meaning into that 100th anniversary, we risk not really addressing the genocide in this case as well as we should. Դոկտոր Պայամ Ախավամ ներկայացուց դողու Պերինչեկ ընթեմ Զվիցերիա թադավարությունը մարդկային իրավանց եվրոպական թադարանի կողմէ։ Ան բացատրեց, որ Թուրքիո հագահայկական քիրքերը մարդկային իրավանց թեմ են եւ անոնց վերաբերյալ կարելի է թադական հարց ներկայացնել։ About the denial of truth. And I begin by quoting Jean-Paul Sartre in his book on anti-Semitism, where he said that the Jew exists in the mind of the anti-Semite. If the Jew did not exist, the anti-Semite would invent him. When we speak about the problem of the denial of Armenian genocide, it is not just the problem of the Armenians. It is also the problem of Turkish society. And we have to understand that reparation and recognition for this truth isn't just to allow the wounds which still haunt fourth-generation survivors here in Montreal to heal. It is also to allow the Turkish nation to put behind this unfortunate past. I think it is utterly shameful that on April 24th, the Turkish government has held an international conference to commemorate the Battle of Gallipoli. All that the Turkish government is doing is holding the current generation of Turks hostage to what occurred 100 years ago. It is shameful and it is foolish, and it stands in the way of Turkey moving forward, building a better future in a multicultural world founded on respect for human rights. And I want to speak today about why the past continues to haunt the present. Why is it that the question of recognition, beyond its politicization, is really a human rights issue, not just about the Armenian diaspora, not just about the Armenian minority that remains, what little remains of that historic community in Turkey, but how it is equally a problem for Turkish society. I'd like to begin perhaps by
telling this story through the number of cases that I've become involved in before the European Court of Human Rights. And just as I described how these cases reflect different facets of recognition and the process of democratization and respect for human rights in Turkey, I also want to speak about the tremendous opportunities that there are to raise this issue, the issue of moving from prevention to justice before the European Court of Human Rights. Now, for some years, scholars were, I would say, fantasizing about a case brought before the International Court of Justice by Armenia against Turkey under the Genocide Convention. Many professors wrote about this, many conferences were held about it. I will be very blunt. The chances of that case ever happening are zero. It's a question of political reality and a whole host of other legal impediments which I don't need to bother you with. Վերջին խոսք առնողը եղավ դոկտոր Ֆրանկ Չակ, որ կենտրոնացավ ցեղասպանություններու կանխարգելման հարցին վրա։ An empire, including Serbia, etc., from which they were expelled. Finding Armenians enjoying a measure of equality in the early years of the 20th century and a measure of prosperity, they sought the property, the land, and to rob the dignity of the Armenian people, which they felt they had lost. Now, all of this could have been changed and might have been changed seriously had the perpetrators of the Armenian genocide been prosecuted to the full limit of the existing laws of the time under Turkish law for the crimes they committed, whether it was first-degree murder or other crimes, without even creating the notion of crimes against humanity, which has its roots, among other things, in what happened in 1915, as well as some earlier events. And yet, by not doing that, the Turkish people were left with a narrative crafted by the very people who perpetrated the genocide. So I would say that today, when we consider the significance of the work we do under the terms of the responsibility to protect and its principles, under the terms of the Rome Statutes of the International Criminal Court, and the domestic laws of our own countries. Երեգոն վերջ կդավ գլոր սեղանի մասնագետներուն ուղված շատ հետաքրքրական հարցումներով։ Հայ հորիզոն ներգայ այսօր ջեմարանագաններու բանիրի եւ քինիի երեգոին եւ իմ հետս է այժմ շրջան ավարտներեն ընկերուի Դիրուկ Մանջիկյանը Բարև դամար Դիրուկ որ տարին ավարտած եք դուք Ես 1963-ին ավարտած եմ սկանչելի տասարան մնեինք շատ սիրով եւ մինչեւ հիմա կդեսնվին իրարու հետ հին հիշադակներ ետ կվերարգանքնին Մեզի հետ է այժմ Սանան Դերբեդրոսյան Մգրդիչյանը, բարև Սանան։ Բարև։ Սանան գտեսնեմ, որ Թորոնտոյին մինչև հոս եկած ես այս ծերնարգին համար։ Այո, իրականության մեջ լուր ունեի այս ծերնարգին մասին, բայց գարձեցի, որ փախցուցի երեգեր, ամուսինս Հայաստանեն հերացայնեց եւ ասավ այսօր է հաջիս կնա։ Եվ եկա։ Իսկ բավական ընկերուներ կդարոս։ Այո, շատ բավական մարդոց տեսա, որոնց շատոնց չէի տեսած։
Մեզի հետ է այժմ Մարալ Թերցագյանը, բարև Մարալ։ Բարև, ինչպես։ Մարալ որ դարին ավարտած է։ 78-79 շրջան։ Իսկ ընդհանրապես գաբի մեջ ես ճեմարանի ինգերներուց հետ։ Այո, դարիքի հետ կապ չունի, ամենքս որ ճեմարանական իրար գճաշտանք, so դեսնանք նյութը գբերենք, ճեմարան գերտանք, խոսի հինը նորը գխաշնենք, միշտ չի փոխվի ռադիգա։ Մեզի հետ է այժմ Անի Թորիգյանը, բարև Անի։ Բարև Տամար։ Անի որ դարին ավարտած ես ճեմարանը։ 1984։ Իսկ այսօր հոս 10 ուրույներ ունիս։ Այո, Տալինը 10 է միասին եկանք այսօր։ Մեծ ուրախություն է մեզի համար ճեմարանական ընտանիքին է դլալ։ Արի չենք բաղցնել հիշելու, ճեմարանցի ենք կրկնելու, հբարդ ենք մեր ունեցած ուսումով եւ ինչ որ մեր գարելության զահմանի մեջ է, անշուշտ ասկին ծառայելու համար օգտագործենք մեր գարելի ինչապ։ Ուրեմն այսպես, ես այլևս մուրացկանին պես հետին պիտի խնդրեմ աշխարեն սիրո սնունդ սորական և չկդած ոչ մեկտեղ պիտի երթամ աղբյուրին ավելցուկներ ժողվելու անոտությանս թարման և զի հարուստ ու հբարդ եղա երբեմն երազով Պիտի ուզել չգրնամ նույնիսկ բարի հոգի են, որ կանք կարներ թիպվածավ սիստո չորող հուրիսկով ու մաքորով։ Գաթիլ մսեր իր սապորեն լուսեր։ Ողբերգությունն ասանգուն պիտի տևեալ այսպես, ու իդեզայն չլսե ու չտեսնե ոչ մեկ մարդ, ու իմ մութիս մեջ տակավ պիտի մարիմ, հատնիմ ես։ Մայրս անգամ չգիցավ ու չհարցուց օր մորած թե կապրեի ես ինչպես, ինչ սնունդով հոգի։ Ոչ ոք ինձի չապ գրեց անկտությունը երկնի։ Շնորհակալ եմ։ Մեզի հետ է այժմ Դիգինձիա Հացագործյանը, բարև։ Բարև։ Որ դարին ավարտած եք։ 59-ին ավարտած եմ։ Այսօր հոս ունիս 10 ուրույներ։ Ոչ, չունիմ, բայց ունիմ քիչ մցած, քիչ մփարցր, ընկերուիներ, ընկեր։ Բարև, բարյուր սևակ, բարև, մեկ հատիկ այս պարն եմ ասում, գնքված անցնակիր ծույց տալու նման, կենսակրություն պատմելու նման, կամ հարցաթերթիկ լրացնելու պես, և գուզենայի, շատ գուզենայի, որ այս պարն իրոք թարնար անցնակիր, աշխարհում համայն, ամենքի համար և գուզենայի, շատ գուզենայի, որ նմանավես այս պարը լիներ, նոր և իրական մի, հացվիր սեզան։ Բարև ասեիր, քնացքին, նավին գամոթանավին, ու ներս մտնեիր, բարևը տիպրև տոմսագն թունվեր, Բարև ասեիր գնոչն անձանոտ, և նա կեզ սիրեր հենց նույն վարգյանին, կամ ներումնահայտ շբիդով ասեր, թե բարևել են քեզանից առաջ։ Բարև ասեիր և բարզ երգինքը իսկույն անցրևեր,
եթե պետք է դա։ Բարև ասեիր լրագյաց հողին, և նա ծլարգեր ու հասկավորվեր։ Բարև ասեիր մահին էլ անգամ, և նա հասկանար, որ քեզ մոտ կալով ինքը շտապել, շատ է շտապել։ Բարևը դառնար նոր և իրական մի, բացվիր սեզան։ Եվ այն ժամանակ եթե արջին էլ ասեիր բարև, նա էլ միգուցե հենց նույն վարգյանին խաղալիք դառնար մեր մանկան համար։ Եվ մի այնպիսի կարգին խաղալիք, որ ոչ լարվում է, ոչ էլ հասարակ բանից փչանում։ Այսպես էլ օձը ձերերի ցերքին ցերնապայտ դառնար։ Գոգորցիլոսը դառնար բահարան խաղալիքների, կախարան դառնար եղջերուն վայրի, և փոթորիկը փեմի բարախումբ։ Մարդն էլ մարդ, իրոք։ Անգարելի բան աշխարհում չկա, եթե աշխարհում իշխում է բարին, որ մեր փերանում դարձել է բարև։ Ուրեմն անձնակիր ցույց տալու նման, կենսակրություն պատմելու նման, կամ հարցաթերթիկ լրացնելու պես։ Բարև քեզ ու ցեզ, ձանոթ անձանոթ իմ սիրելիներ, թող անգարելին թարնագարելի, աշխարհում համայն, ամենքիս համար, թարնագարելի վաղն ու հենց հիմա, թարնագարելի մեկ բարով, բարև։ Մեզի հետ է այժմ Մոնտրեալի ջեմարանականներու համախմբումի վարչության ադենաբեդ Սերժ Եսայանը, բարև Սերժ։ Բարև ձեզ։ Սերժ, ուրեմն վարչությունը երբ կազմվեցավ եւ քանի անդամ են։ Վարչություն կազմվեցավ 2014-ի ամռան եւ 10 անդամ է կպարգանա։ Ոչ բոլորը ջեմարանավարտ կան նաեւ թերավարտներ, բայց բոլորն էլ ջեմարանական են եւ կհամախմբվին այս վարչության շուրջ։ Իսկ այս ցերնարգը առաջին պաշտոնական ցերնարգը կհամարվի։ Այո, ասիկա մեր առաջին պաշտոնական ցերնարգն է եւ այսօր պիտի հաջորդե
Եթե կարողանանք այս տարի, թե ոչ 2016-ին համասկայնի Նշանփալանջան ջեմարանի հիմնադրության 85-ամյակի հոբելյանական դոնագադարությունը, որ պիտի հայտարարենք հետագային։ Ամառվա առաջ կհայտարարենք այդ մեկը թվականը։ Շատ լավ, շնորհակալ ենք, վարձկենիդ կդար եւ հաջողություն։ Շնորհակալություն ցեզի։